Մեկը մյուսի հետևից կուրսանտները հանձնում են ավարտական քննությունները, ներկայացնում անցած 5 ամիսներին յուրացրած գիտելիքներն ու ձեռք բերած մասնագիտական ուղղությունները։ Վասկով մարտական մեքենային է հասնում ու տանկում արագորեն իր տեղն է զբաղեցնում մեխանիկ վարորդ Շարքային Սեթրակյանը։ Գործի է գցում ծանր զրահտեխնիկան և քննական հանձնաժողովին է ներկայացնում տանկի մեքենավարման հմտությունները։ Մարդիկ կարան երազանք համարեն տանկ քշելը, բայց ես եկաբանակ ու տանկ եմ քշում։ Հիմա ես շատ գոհ եմ, որովհետև տանկի մեխանիկ վարորդը դա լուրջ մասնագիտություն է, պետք է լավ համտանաս քո գործին, որ կարողանաս այն պատասխանատվությունը, որը որ քո վրա դնում են քո հրամանատարները, պատճաս ձևով կատարես։ Խոսելով տանկի մասին, Էրիկը նկատում է, ոչինչ չի կարող փոխանցել տանկի մեքենավարման ընթացքում փոխանցվող ադրենալինին։ Այսօր իսկ պատրաստ է անբարան ու անվրեպ կատարել ցանկացած մարտական խնդիր։ Առաջին անգամ, որ տանկը քշեցի, մեջս դե թեթև վախ կար, որ 44 տոննա տեխնիկան ես ոնց պիտի կառավարեմ։ Առաջին անգամ դե դժվար էր, բայց երկրորդ, երրորդ անգամ արդեն որ քշում ես, հմտանում ես այդ գործում, ու հիմա իմ համար ավելի հեշտ է տանկ քշելը, քան կոպիտասած մեքենան։ Ընդհանրապես ես տանկը սիրում եմ, իմ մասնագիտությունը սիրում եմ, հենց իր հզորությունը, իր ձենը, գործարկել ընթացքում սենց տեխնիկան սենց առաջ ու հետ անում, դա արդեն զգում ես, որ դու հզոր տեխնիկա ես քշելու։ Այդ նույն ընթացքում հարևան գրակադաշտում ընթանում էր գրակային պատրաստության քննությունը։ Շատ խորը գիտակցումով եմ մոտեցել ես ամեն ինչ, սկսած հենց ամենաառաջի օրվանից, ամենաառաջի գրակայնից։ Մինչև զինծառայության անցնելը մեր երկիրը կարատեի միջազգային մրցաշարերում լավագույնս ներկայացրած չեմպիոնի կոչում նվաճած Արամ Փիլյոյանը ընդգծում է, լավ գիտի թե անձամբիր և թե ամբողջ բանակի դերը հայրենիքի պաշտպանության գործում, արել և անում է առավելագույն է գերազանց ուսանելու, քնությունը փայրուն հանձնելու համար։ Ֆիզիկական պատրաստությանը դեռ ծանոթ եմ եղել մինչև բանակալս, քանի որ զբաղվել եմ լրջորեն սպորտով։ Ավելի շատ իմ վրա ազդեցություն է թողել գրակային պատրաստությունը, քանի որ գրակայինից այդքան էլ լավ չեմ եղել և այստեղ եմ ամրապնդվել։ Գիտակցել եմ, որ այդ ամեն ինչ զվաղը պետք է սովորեցնեմ իմ ենթակայության տակ գտնվող զինվորներին, որպեսզի նրանք էլ անսխալական լինեն մաքսիմալ և հայոց բանակի համար շատ կարևոր դեր ու նշանակություն ունենան։ Ամեն զինվորի հետ կարելի ասել, թե ուրախանում ենք, թե տխրում ենք, յուրաքանչյուրի խնդիրը տանում ենք որպես մեր անձնականը, յուրաքանչյուրի հաջողությամբ նվաճումով երևի թե ավելի շատ ենք ուրախանում, քան ինքներս մեր։ Կուրսանտների պատրաստությամբ զբաղված Սերժանտ Ղուկասյանը գոհունակությամբ նկատում է, հնգամսյա քրտնաջան աշխատանքը ապարդյուն չի անցել, կուրսանտները կատարյալ տիրապետում են զենքին, լիովին պատրաստ են համալրելու վիճակայությամբ նախորոշված զորամասերը։ Տարբերություն է իրենց առաջին եկած օրվա և արդեն վերջին շաբաթն է ասել, վերջին շաբաթվա օրերի մեջ, ուղղակի հսկայական է։ Մեր ուժերի ներածին չափով անում ենք լավագույնը, իրենց ամեն մի դետալ սովորեցնում, որովհետև մարտի դաշտում նույնիսկ ամենաչնչին դետալը միշտ էլ պարզում է, որ ամենակարևոր բանը զենքի ոչնչի կանդման է, անցնեն։ Ինչ վերաբերում է ուսնական գործընթացը արդյունավետ իրականացնելու, դրա ավարտին բարձր ցուցանիշներ ապահովելու գաղտնիքին, ապա Վարդանն ասում է, լավագույն միջոցը սեփական օրինակով հանդես գալն ու կուրսանտների հետ նաև զրույցների միջոցով գիտելիքի, հմտության և փորձի փոխանցումն է։ Սերժանտը չպետք է վերլիպի անձնական օրինակի մեթոդի պարագայում, որովհետև կարելի հազար անգամ ասել և մի անգամ անձնական օրինակով դերը հակառակը ցույց տալ և իրանք անպայման կանեն հակառակը, մտածելով, որ ինչ որ ասել ես, միշտ կեղծ ես ասել։ Զրույցների մակարդակում անպայման ժամերով պետք է զրուցել, ամեն պահի դաշտում կլինի, զորանոցում կլինի, մարտի դաշտում կլինի, միշտ պետք է զրուցել հրամանատարի իր ենթականների հետ, որովհետև իրենց մղողը, առաջնորդողը, իրենց կամքերին ուշ տվողը, առաջինը իրենց անմիջական պետի, որը սերժանտն է, սերժանտի ոգևորումն է և եղբայրակցությունն է։ Քննող հանձնաժողովի անդամների աչելուրջ հսկողության ներքո կուրսանտների մեկ այլ ստորաբաժանում հանձնում է ֆիզիկական պատրաստության և հասարակական պետական պատրաստության քննությունները։ Ստուգող հանձնաժողովը խիստ է, գնահատականները անաչառ։ Զենք ինչքան էլ որ շատ եմ սիրել, ընդհանրապես պատկերացում չեմ ունեցել իրական զենքից, ավտոմատից, օրեցօր կամաց-կամաց սովորել եմ, կատարել եմ, գործել եմ թե կրակելու առումով, թե զենքը խնամելու առումով և օրեցօր ավելի շատ եմ սկսել հավանել զենքը, սիրել զենքը։ Ամենաշատը այս 5 ամսի մեջ փոխվել է ֆիզիկական պատրաստությունը, ամենասկզբից անում է 2 հատ ժիմ, բայց հիմա անում եմ 10-ից ավել։ Ֆիզիկական պատրաստությունից եկել եմ ծառայության, ընդհանրապես ոչ մի բան չեմ կրնած։ Վարչի հրամանատարին մոտեցա, ասեցի, չեմ կրնա, էլի հեշ մի ձեր պարոն Նովակլյան։ Այնեմ զրուցեցինք իրար հետ, խոսացինք, բայց այդ մարդու հետ զրուցելուց հետո ինֆիզոս ելավ 3-4 հետո 5
Բարձր ցուցանիշները կուրսանտները համարում են օրինաչափ, քանի որ ամիսներ շարունակ հղկել եւ կատալոգորցել են մարտահրամաստի գիտական ունակությունները, զգտել եւ հասել են բարձրի արդյունքին։ Մի քանի շաբաթից արդեն անցնելու եմ մարտական ծառայության, մարտական հերթապահություն եմ կրելու, վստահ եմ, որ ստացել եմ ամեն ինչը, ինչ որ ինձ պետք էր։ Տրամադրությունը շատ բարձր է այստեղից մեկնելիս, քանի որ այնտեղ ամենի խորը գիտելիքներով կկիսվեմ իմ հետագա ընկերների հետ եւ կսովորեմ նրանց այն ամեն ինչը, ինչ այստեղ սովորել եմ։ Պատրաստ եմ զգում հայրենիքին ծառայելու համար եւ պատրաստ եմ յուրաքանչյուր արգելքները հաղթահարել տանկով։ Ներսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ,